Անցնող շաբաթվա ընթացքում Թուրքիայում եւ Ադրբեջանում սոցիալ-քաղաքական նոր հետընթաց զարգացումներ են արձանագրվել։ Բարև ձեզ, Փաստինֆոյի եթերում բացմի թողեք հաղորդաշարն է, որի շրջանակներում շարունակում ենք հետևել թշնամու ներքին անցուդարձին։ Ստամբուլը սարսափելի երաշտի առաջ է հայտնվել։ 57 օրվա ջրի պաշար է մնացել։ ԶԼՄ-ները ահազանգում են, որ քաղաքի ջրամբարներում պաշարները նվազել են մինչև 20%-ով։ Կառավարությունը քաղաքացիներին կոչ է անում խնայել ջուրը։ Միաժամանակ արձանագրվում են անհնազանդության ակցիաներ ամբողջ երկրի տարածքում, ժողովուրդը դուրս է եկել փողոց հակաիսրայելական կոչերով։ Ըստ ԶԼՄ-ների, Թուրքիայի ժողովուրդը ցանկանում է գնալ Պաղեստին և պայքարել իրենց եղբայրների կողքին։ Ավելին, պահանջում են փակել ամերիկյան ռազմաբազաները։ Իսկ ահա մահմեդական Ադրբեջանում հակառակը իշխանությունները շարունակում են սերտ համագործակցությունը Իսրայելի հետ։ Ադրբեջանական ոչ կառավարական աղբյուրները տարածում են փաստեր առայն, որ նախորդ շաբաթ Իսրայելը զենք է մատակարարել Ադրբեջանին։ Զուգահեռ ընկնում է Ադրբեջանի վարկանիշը Եվրոպայում։ Այսպես Սոքարի փոխնախագահ Էլշադ Նասիրովը հայտարարել է, որ Եվրոպան Ադրբեջանին մեղադրում է գազի անվստահելի մատակարար լինելու մեջ։ Ըստ Արևմուտքի, Ադրբեջանը ռուսական գազ է մատակարարում, թեև Ռուսաստանի նկատմամբ պատժամիջոցներ են կիրառված։ Ադրբեջանցի ծագման մի նոր պատմություն է շրջանառվում։ Հրեա գիտնական կոչվածի հետ իսրայելական ոդքասթով տարածվում է, իբրև թե ադրբեջանցիները թուրքացված հրեաներ են։ Հետաքրքիր է, սակայն, որ ադրբեջանցիները այս հայտարարության մեկնաբանություններում գրում էին, որ հրեաները պարզապես որոշել են իրենց ապակա վերաբնակեցման հիմքը դնել Ապշերոնում։ Այս ամենի ֆոնին Ադրբեջանում կարծիքներ են հնչում, թե պետք է փոխել երկրի մայրաքաղաքն ու այն տեղափոխել օկուպացված ակնա։ Ադրբեջանում օգոստոս ամսից անհայտ կորած համարվող ընդդիմադիր ժողովրդական ճակատ կուսակցության անդամ Էլբեյ Քարինգին պարզվում է ձերբակալված է։ Ակտիվիստի ձերբակալության մասին հայտնի է դարձել միայն հոկտեմբերի 24-ին, երբ անհայտ անձը զանգահարել և հայտնել է, որ Քարիմլին պահվում է Բաքվի թիվ 1 կալանավայրում։ Քարիմլին անհետացել է այն բանից հետո, երբ տեսանկարահանել է Բաքվում Հեյդար Ալիևի արձանը։ Բաքվում հերթական դրագրող է ձերբակալվել։ Նուրլան Ղահրամանդիին օրինապահները ձերբակալել են տնային հագուստով, թույլ չտալով անգամ հագուստը փոխել, իսկ գլխավոր դատախազության քնչական բաժնում ծեծի են ենթարկել։ Ղահրամանդին հայտարարել է, որ ձերբակալությունը կապված է իր հակապատերազմական հայտարարությունների հետ։ Իսլամաֆոբիան տարածում է ստանում Ադրբեջանում։ Լենքորանի ծանր հանցագործությունների գործով դատարանի նիստում դատավորը որոշել է Հաջի Մանսուր Վալիշևին 6 տարվա ազատազրկման դատապարտել։ Հարկ է նշել, որ ակտիվիստը մեղադրվում է իբրև թե թմրամիջոցների ապօրինի պահման մեջ, սակայն իրավապաշտպանները վստահ են, որ ազատազրկման պատճառը կրոնական և հակակառավարական գործունեությունն է։ Սեփահ Փազդարան Թելեգրամյան ալիքը հարց է ուղղել ադրբեջանցիներին. Երբ ասում եք, մենք հաղթեցինք Ղարաբաղյան պատերազմը Իսրայելի օգնությամբ, ապա հարց է առաջանում, թե ինչու Իսրայելը չի կարողանում հաղթել պաղեստինցիներին։ Հուսեյնիները կամ հուսեյնիականները վերադառնում են։ Հուսեյնիները, կարելի է ասել, համարվում են կրոնական ծայրահեղական շարժում, ինչպես Հեզբոլահն է, որի գործունեության ոլորտն արդեն Ադրբեջանն է։ Տասնյակ հազարավոր մահմեդականների ռազմական այս կազմակերպությունը ժամանակին հալածվել է Բաքվի վարչակազմի կողմից։ Դրանց վերաբերյալ ադրբեջանական հակապետական Թելեգրամյան ալիքներից մեկը գրում է. Շուտով նրանք կվերադառնան և կմաքրեն Ադրբեջանը սիոնիստ և պանթուրքիստական սատանաներից։ Սպասեք։ Այսօրվա համար պատրաստել էինք այսքանը։ Մնացեք մեզ հետ։